Սուգդիդի քաղաքում ավարտվել է Զվիատ Գամսախուրդիայի անվան երիտասարդական կենտրոնի և գրադարանի շինարարությունը։ Գրադարանը կառուցվել է Դադյանի պալատի հարևանությամբ 3000 քառակուսի մետր մակերեսով շենքում, կազմակերպել է ժամանակակից ստանդարտների բազմով ֆունկցիոնալ կենտրոն, որը ներառում է նորագույն տեխնոլոգիաներով հագեցած մեդիա գրադարան, ամֆիթատրոնի տիպ ինտերցանություն, աշխատանքի, դասախոսությունների, կոնֆերանսների և թանգարանային սրահներ, սրճարանի և վարչական անձնակազմի տարածքներ։ Ծրագիրն իրականացվել է ենթակառուցվածքների նախարարության մունիցիպալ զարգացման հիմնադրամի կողմից, ասիական զարգացման բանկից ստացած վարկով և պետական բյուջեի համաֆինանսավորմամբ, որի արժեքը կազմում է 18.8 միլիոն լարի։